Հարգելի բարեկամներ, եկեք միասին պատկերացնենք մի այսպիսի իրավիճակ. Ինչ որ մեկը կատարել է հանցագործություն, նա մտել է հարևանի տունը և գողացել է $3,644, €850 ես և 4 միլիոն դրամ։ Նա հարևանի տնից հանցագործություն է իրականացրել, բացի այս հանցագործությունից, այդ անձնավորությունը նաև սպանել է հարևանին, այսինքն իրականացրել է մի քանի հանցագործություն, գողություն, եվրո է գողացել, դոլար է գողացել, դրամ է գողացել և մարդասպանություն։ Եվ դրանից անմիջապես հետո, մի որոշակի ժամանակ այդ մարդը փախած է մնում, հետագայում այդ անձնավորությանը առաջադրվում է մեղադրանք գողություն կատարելու համար։ Այսինքն դատախազը մեղադրում է այդ հանցագործին, որ ինքը գողություն է իրականացրել հարևանի տնից, մորանալով մարդասպանությունը, մորանալով ավելի ծանր հանցագործություն, որը ինքը արել է այդ տանը։ Հիմա մենք հայերս գտնվում ենք մոտավորապես այս իրավիճակում։ Հայաստանի Հանրապետության 16-րդ վարչապետը իրեն ենթակա, իրեն ստորադաս զինկոմների, ազգային անվտանգության ծառայության աշխատողների, ոստիկանների, դեպուտատների օգնականների, նախարարների, կուսակցապետերի մի ողջ համակարգի միջոցով իրականացրել է մի շարք հանցագործություններ, այնտեղ կան ծանր հանցագործություններ և թեթև հանցագործություններ։ Փաշինյան Նիկոլի ծանր հանցագործությունը նրանում է, որ այս անձնավորությունը 2020 թվականին հրահրել է պատերազմ, մի ողջ սերունդ տարել է Աղդամ ու Ջաբրայել, այնտեղ այդ սերնդին ցեղասպանել է և հետո կագնել ասել է և կագնում ասում է, որ Ջաբրայելը, Աղդամը ադրբեջանական են և ադրբեջանական են եղել 1991 թվականից։ Փաշինյան Նիկոլի ծանր հանցագործությունը նրանում է, որ ինքը բերվել է իշխանության ազգայնական լոզունգներով, ոչ մի թիս հողական Փաշինյան Նիկոլը հրահրել է պատերազմ և նոյեմբերի 9-ին ստորագրել է մի փաստաթղթի տակ, որով Շուշին ընդունում է Շուշա։ Բայց զորակոչը, նա ոչ միայն Շուշի է ուղարկել, զորակոչը ուղարկել է լղիմ հարակից տարածներ Աղդամ և Ջաբրայել։ Սա ծանր հանցագործություն է, սա միջազգային մասշտաբի հանցագործություն է, որի հետևանքով մատաղ է եղել մատաղ սերունդը, լավագույն սերունդը, հայ ազգի։ Բացի դրանից, 2018 թվականին Փաշինյան Նիկոլը լինելով ազգային անվտանգության ծառայության վերահսկողության տակ կարողացել է այնպես խաբել, բնականաբար էլի ոչ մենակ, ոչ միայնակ, մարդկանց, որ ինքը իրականացրել է թավշյա ոչ բռնի հեղափոխություն, իմիջայլոց այն պատանիները, ովքեր հիմնականում մասնակցում էին թավշյա ոչ բռնի այդ հեղափոխությանը, այսպես կոչված, այդ պատանիները հետագայում զորակոչվեցին բանակ և գնացին տարբեր մասեր, այդ թվում Ջաբրայել ծառայելու։ Սա մեկ այլ հանցագործություն է, այսինքն Փաշինյան Նիկոլը իրականացրել է ծանրագույն այս երկու հանցագործությունները, ծանրագույն հանցագործություններ։ Բնականաբար իրականացրել է այս անձնավորությունը նաև մանր մուներ տարբեր այլ հանցագործություններ, օրինակ կորուպցիայի դեմ պայքարի լոզումներով եկել է Հայաստանի Հանրապետության, այսինքն բերվել է Գյումրիից քայլեցնելով սրան բերել են դարձրել Հայաստանի վարչապետ, բայց ինքը հիմնել է ըստ էության կորուպցիոն նոր այլանդակ համակարգ, նախկինների դեմ էր պայքարում, նախկին իշխան օդիոզ մարդիկ կան, հիմա տարբեր այսպես ասած զարտուղի եղանակներով ենթարկվել են ինդուլգենցիաները և այսպես շարունակ, այսինքն մանր հանցագործություններ և ծանրագույն հանցագործություններ։ Էլի եմ կրկնում 18 թվի այս բեմականացումը, որի հետևանքով նա խաբեց միլիոնավոր մարդկանց և 20 թվի պատերազմը։
Եվ այն, որ հոկտեմբերի 10-ի հրադադարը, օրինակ, կան բոլոր փաստարկները, որ խախտել է Փաշինյան Նիկոլը, ոչ միայն հրահրելով պատերազմ, այլ ամեն ինչ անելով, որպեսզի այդ պատերազմը չավարտվի. Գործողություններ եւ հայտարարություններ, որոնք հանգեցրել են հազարավոր տղաների մահվան. Հիմա տեսեք մենք ինչ ենք անում։ Մենք, այսինքն կոլեկտիվ, հա, ազգի այսպես կոչված էլիտան, պատգամավորները, մտածողները, մտավորականները եւ այսպես շարունակ, առավոտից երեկո քննադատում են Փաշինյան Նիկոլին իր իրականացրած, սևեռելով հասարակության նաեւ ուշադրությունը, իր իրականացրած մանր մունր հանցագործությունների վրա, բայց քննարկելի չեն դարձնում 18 թվականը, չեն քննադատում դրան եւ նաեւ չեն հարցեր բարձրացնում, թե եթե դու ընդունել ես եւ ընդունում ես Արցախի, Արցախը որպես Ադրբեջանի մաս, լղիմը, եթե դու ընդունում ես Ադրբեջանի մաս, ապա ինչու ես դու զորակոչը ուղարկել լղիմ հարակից շրջաններ, Աղդամ Ջաբրայել, խոսքը 5-6 զորակոչի մասին է, 3 տարվա զորակոչի մասին է, սա հանցագործություն է, այս հարցը քննարկելի չի դառնում, եւ հետեւապես հարց է առաջանում. Հանցագործ, ով մտել էր իր հարևանի տունը, գողություն էր արել եւ մարտահրավերություն էր իրականացրել, բնականաբար, եթե իմանա, որ իրեն մեղադրում են գողության համար, բավականաչափ կուրախանա. Հիմա Փաշինյան Նիկոլը, երբ որ լսում է տարբեր ԶԼՄ-ներով քննադատություն ամեն ինչի մասին, բայց ոչ այս երկու կետերի մասին, ես ես վստահեցնում եմ, որ իրեն դա բավականաչափ ուրախացնում է. Եվ նաև ես պիտի ասեմ, որ այն քննադատությունները, որոնք հնչում են Փաշինյան Նիկոլին մանր հանցագործությունների վերաբերյալ, իրեն ոչ պակաս օգնում են, քան այն դիֆերամբները, որոնք հնչում են Փաշինյան Նիկոլի մասին, պատկերավոր ասած, արագածավանցի սուրոյի շուրթերով։ Եվ հետևապես ես ուզում եմ դիմել նախ եւ առաջ զինվորների ծնողներին։ Դուք պիտի անեք ամեն ինչ, ամեն ինչ, այն ինչ ձեր ուժերի սահմաններում եւ նաեւ ձեր ուժերի սահմաններից չէ, սահմաններից դուրս է, որպեսզի կարողանաք Փաշինյան Նիկոլի ծանր հանցագործությունների վերաբերյալ հարցերը դարձնել հրապարակային։ Իհարկե ես ամեն ինչ անում եմ, բայց այստեղ պետք է նաեւ ձեր օգնությունը։ Դուք պիտի այս հարցերը դարձնեք հրապարակային, դուք պիտի այնպես, դուք, այսինքն դուք պիտի օժանդակեք, որպեսզի Հայաստանի Հանրապետությունում բոլորը սկսեն խոսել ոչ թե Փաշինյանի մանր մունր հանձագործությունների մասին, որ ենթադրենք կաշառակերության բազմաթիվ դեպքերը կոչել, որ ինքն է առերևույթ բազմաթիվ դեպքեր կան, խոսում են նրա կաշառակերության մասին եւ այսպես շարունակ, որ ինքը յուրացրել է իշխանությունը եւ այսպես շարունակ, այլ դուք պիտի ամեն ինչ անեք, որպեսզի այս հարցերը դառնան քննարկելի Հայաստանի Հանրապետությունում, որպեսզի այս հարցերը, այսինքն օգնեք, որ այս հարցերը դառնան քննարկելի, որպեսզի այս հարցերը հնչեն եւ թաղի Էսուչի շուրթերից, և քրեական հեղինակության շուրթերից, և աղանդավորի շուրթերից, և եպիսկոպոսի շուրթերից, և մարալիկի ավագանու անդամի շուրթերից, և Հայաստանի Հանրապետության պարլամենտում նստած պատգամավորի շուրթերից։ Եվ սա ամենակարճ ճանապարհներից մեկն է, որը կարող է բերել նրան, որ հասարակությունը դուրս գա, մերժի, այսպես տոտալ ձևով հակառակվի Փաշինյան Նիկոլին, այսինքն այն անարդարություններին, որը տեղի է ունենում եւ տեղի ունենում է հայ ազգի նկատմամբ։ Շնորհակալ եմ ուշադրության համար։